Մայիսի 26-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններն իրացնելով Էջմիածին քաղաքի Անդրանիկի փողոցից թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ նախկինում դատապարտված 43-ամյա տղամարդու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց փայլատի թեղյա 2 փաթեթ սպիտակ բյուրեղանման զանգվածներով։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։